Արտաքին գործերի նախարարության շենքը վաճառվել է շուկայականից ավելի բարձր գնով, վստահեցնում է պետական գույքի կառավարման վարչության նախագահ Արման Սահակյանը։ Այն մոտեցումները, որը ցուցաբերեց այն գնորդը, որը մեզ բոլորիս համար հայտնի գնորդ է, դա պարոն Ավետարյանն է, դա մեր ընկերության միջոցով գնահատվեց գույքը եւ նույնիսկ ասեմ, որ ինչ-որ միտեղ շուկայական արժեքից էլ բարձր գնով։ Այսօր նա նաև մանրամասնեց ԱԳՆ շենքի գնահատման սկզբունքները։ Այդ հատվածում շուկայական արժեքը տապանվում է 8,000-2,000 դոլարի սահմանին կառավարման դրույթը։ Մենք գույքը գնահատել ենք 3,600 դոլար։ Արման Սահակյանը չերքեց նաև լրագրողների այն մտահոգությունը, որ հնարավոր է նույն սկզբունքով վաճառվեն նաև այլ պետական շենքեր։ Եթե նա առաջարկ լինի, նաև կքննարկվի այդ հարցը։ Նա հաստատեց այն լուրերը, թե այս պահին խոսակցություններ կան տրանսպորտի նախարարության շենքի վաճառքի մասին։ Ամփոփելով վարչության 2012 թվականի 9 ամիսների ցուցանիշները, Արման Սահակյանը տեղեկացրեց, որ պետական գույքի մասնավորեցումից բյուջեի մուտքագրվել 171 միլիոն դրամ։ Պետական գույքի օտարումից 2022 թվականի 9 ամսում կազմել են 687 միլիոն դրամ, որից բյուջեի փոխանցել 473 միլիոն դրամ։ Փարանձան Վարդանյան, ԱԻՊՎ։